ինչ ակնկալիքներ ունենք, որովհետև վերջին շրջանում նաև Միացյալ Նահանգների դեսպանատանը փոխանցել նամակ Նարեկ Սամսոնյանի և Վազգեն Սաղաթելյանի նկատմամբ տեղի ունեցող ապօրինությունների հետ կապված։ Ո՞րն է ձեր ակնկալիքը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, մենք փորձում ենք բախել բոլոր միջազգային կառույցների, ազդեցիկ միջազգային դերակատարների դռները, որոնք որ ներկայացված են Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի ի ցույց դնենք այն խայտառակությունը, որը որ կատարվում է ներկայումս մեր օրերում փաշինյանական ռեժիմի օրոք, երբ քաղաքական սուր քննադատությունների համար կարող են մարդկանց կալանավորել, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սաղաթելյանին, և պետք է փաստեմ, որ այս նույն հոդվածով, այդ տխրահռչակ այդ խուլիգանության հոդվածը, առաջին անգամ չէ, որ նրանք կալանավորվում են։ Առաջին կալանավորումը տեղի ունեցել 2024 թվականի մարտ ամսին։ Հիմա իշխանությունները ըստ էության նույն գործիքակազմն են կիրառում և փորձ են անում տորպեդահարել անտիֆեյքի գործունեությունը, որը բնականաբար նրանց չհաջողվեց, և մեր խնդիրն է միջազգային կառույցներին հասցնել այն ամենը, ինչ որ կատարվում է։ Միջազգային կառույցները չեն տեսնում, ինչ է կատարվում Հայաստանում։ Լռությունը ինչով է պայմանավորում։ Լռությունը առաջին հերթին պայմանավորում եմ աշխարհաքաղաքական առաջնահերթություններով, որովհետև, տեսեք, նույն Եվրոպական միությունը, երբ ժամանակին Հայաստանում, հա, թեկուզ նախկին իշխանությունների օրոք կարող էր մի փոքր որևէ մեկի մազը ծռվել, անմիջապես հայտնվում էր Պյոտր Սվիտալսկին և խիստ դատապարտող հայտարարություններ էր իրականացնում։ Իսկ այսօր ԵՄ դեսպան Վասիլիս Մարագոսը ուղղակիորեն լռում է, երբ դասական քաղաքական բռնաճնշումներ են տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում փաշինյանական վարչախմբի օրոք, և մեր խնդիրն է, որպեսզի մենք ստիպենք, որ իրենք չլռեն, որ իրենք հավատարիմ մնան լիբերալ և ժողովրդավարական արժեքներին, այն արժեքների, որոնց հիման վրա նույն ԵՄ-ն ստեղծվել է։ Եվ մեր խնդիրն է, որ ստիպենք, որպեսզի իրենք ռեալ պոլիտիկ ասվածը մի կողմ դնեն, դադարեն շարժվել աշխարհաքաղաքական այս րոպեական առաջնահերթություններով և վերադառնան իրենց գաղափարական ակունքներին։ Հիմա ի՞նչ պահանջեք նամակի մեջ ներկայացնել, այնպես որ ասացիք, բովանդակությունը կներկայացնեք։ Ելույթների ընթացքում ավելի մանրամասն կներկայացվի, ես առավել ընդհանրական նշեմ, որ մեր խնդիրը, որպեսզի նրանք դադարեն լռել, դադարեն խուլ ու համր ձևանալ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող այս խայտառակ երևույթների նկատմամբ։ Այսօր տասնյակ քաղաքական բանտարկյալներ կան, երեկ էլ մենք տեսանք, թե ինչ էր կատարվում, ձերբակալվեց արդեն Արշակ Սրբազանը, և Հայաստանի Հանրապետությունում փաշինյանական վարչախումբը ըստ էության, ես ոչ մեկ անգամ ասել սրա մասին, հաստատում է կոշտ ավտորիտար և հետագայում նաև տոտալիտար իշխանություն։